Նախորդ դարի 90-ականներին տեղի ունեցած Հարավ-Կովկասյան կոնֆլիկտը ծավալվեց ոչ միայն ցամաքում, այլև երկնքում։ Եթե հակամարտության սկզբում օթային տարածքում գերակայություն ուներ ադրբեջանական օթուժը, ապա պատկեր լրիվ այլ էր արդեն 1992 թվականին սկսած։ Մի քանի ջուրակիր զենիթարթիրային համալիր, 2-3 հնացած զենիտեխնիկա, մատների վրա հաշված մասնագետներ և հակառակորդ, որ իր օթային հարվածներով պարբերաբար ռմբակոծում էր հայկական բնակավայրերը։ Այս պայմաններում ստեղծվեցին մեր հակաօթային պաշտպանության ուժերը, կազմավորվելով կարճ ժամանակում հայկական նորաստեղծ բանակի այս ստորաբաժանումը, շուտով տարավ իր առաջին հաղթանակները, ոչնչացնելով հակառակորդի ռազմաօթային ուժերի 60%-ից ավելին։ Այսօր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հակաօթային պաշտպանության զորքերի դիմագիծը այլ է։ Փոխվել է սպառազինությունը, վերապատրաստվել և համալրվել է մասնագիտական կազմը։ Հայաստանի Հանրապետության օթային սահմանները վերահսկում են S-300-ները։ Միջին հեռավորության խոցման համար նախատեսված բուկ ու այլ համակարգեր և իհարկե փոքր հեռավորության ձյուրակիր զենիթարթիրային համալիրները, որոնք իրենց վրա են վերցնում հակառակորդի օդուժի հետ պայքարի առաջամարտիկների պարտավորությունը, և պատահական չէ, որ վերջին համալրումները կատարվեցին հենց այս ուղությամբ, խոսքը իգլայես համակարգերի մասին է։ Ձյուրակիր զենիթարթիրային համակարգերի վերջին սերնդին պատկանող այս համակարգը իր տեխնիկական բնութագրով գերազանցում է օտարերկրյա բոլոր անալոգներին, մոդեռնիզացված և հարմարեցված արդի ռազմաճակատի բոլոր պահանջներին։ Իգլայես համակարգում կոնստրուկտորները փորձել են կենտրոնացնել բոլորային որակները, որոնք կարևոր են ձյուրակիր զենիթարթիրային համակարգի համար. մոբիլություն, տեխնիկական նոր լուծումներ, աշխատանքի պարզություն և իհարկե հուսալիություն։ Համալիրի մարտական միջոցների մեջ գտնվում են վերգետնյա ծնուցման բալոնը, արձակման խողովակը իր հրթիռով և արձակման մեխանիզմը։ Համալիրը արտական վիճակի բերելու համար նախևի առաջ միացնում ենք արձակման մեխանիզմը։ Հրաձգությունը հնարավոր է իրականացնել երկու ռեժիմով և ծնկած չոք վիճակում և կանգնած իրադրությունում, կախված համապատասխանաբար 50 և 70 աստիճան անկյան տակ։ Նմանատիպ համակարգը մուտք մասնակետի ձեռքում հակառակորդին չի թողում ողջ մնալու գրեթե ոչ մի հնարավորություն։ Եթե ավելենք սրան այն փաստը, որ այս համալիրներով համալրված գրեթե ողջ սահմանագոտին, կստանանք մի պարզ իրողություն. հարինյաց օթային եզերքը անխախտելի է, և այդպեսին էլ կմնա։ Սպառազինության վերազինման հետ մեկտեղ ընթանում է զինծառայողների վերապատրաստումը և նոր մասնագետների ուսուցումը։ Պարապմունքներն ու առաջադրվող խնդիրները հնարավորինս մոտեցված են մարտական իրավիճակի։ Արվում է ամեն ինչ, որ հակաօթային պաշտպանը հակառակորդին հանդիպելու դեպքում ոչ միայն թույլ չտանան հարձակվել, այլև անմիջապես պատժի հենց հակառակորդի տարածքում։ Ուրախությամբ կարող եմ նշել, որ իգլայես համակարգերով զինված ստորաբաժանումները այս պահին կրում են մարտական հերթապահություն պետական սահմանի օթային տարածության պահպանությունում։ Մեր ստորաբաժանումները ունակ են կատարել իրենց դրված մարտական խնդիրը մեր հայրենիքի յուրաքանչյուր կետում, կլինի դա դաշտավայրային, անտարաշատ կամ լեռնային տարածք։ Արցախյան պատերազմի ընթացքում երկնակամարում հայազատամարտիկին հաղթանակ բերեց նաև սեփական հնարամտությունը, սակավաթիվ զինտեխնիկա և մասնագետների ճիշտ և նպատակային օգտագործումը։ Ժամանակները փոխվել են, փոխվել է նաև մեր բանակը։ Թվականակով քիչ մասնագետ ազատամարտիկներին փոխանելու են եկել կրթված և պատրաստված երիտասարդ սպաները։ Մի քանի ինքնաշեն հակաօթային պաշտպանության միջոցներին փոխանել և շարունակում են փոխանել նորագույն սպառազինության նորագույն տեսակները։ Իմի բերելով ասվածը վստահաբար կարող ենք արձանագրել, որ հակաօթային պաշտպանության ստորաբաժանումները պատրաստ են խոցել հակառակորդի թռչող ցանկացած ռազմական օբյեկտ, պարտադրելով նրան զսպվածություն։ Այսօր այսքանը, մնացեք խաղաղությամբ։